Տեսեք, Փաշինյանը հակառակ բանն է արել, իր այդ Ենոքավանցու շուստրիությամբ, հա, գավառական, Ալիևին գործարք է առաջարկել, ասել է ինձ օգնի հայ ժողովրդին խաբենք, Հա, փաստորեն։ ասում են։ Այո, ինձ օգնի հայ ժողովրդին խաբենք, ես վերարտադրեմ իմ իշխանությունը, հետո կկատարեմ մնացած բոլոր պահանջները։ Այսինքն, գործում է պետությունը աթոռի դիմաց բանաձևը, հենց այդ տխրահռչակ բանաձևն է, այս ինքնիշխանությունը անդադ շեփոր արող մարդը փաստացի Ադրբեջանին առաջարկել, ու հենց այդ տրամաբանությամբ էլ շարժվում են։ Բայց Ալիևը հասկացնում է, որ քո բանավոր խոսքերին չեմ հավատում։ Բաց էլ ասեց։ Հա, ասեց չեմ վստահում։ Ասում է այդ մտադրությունների մասին գրավոր հավաստիացում տուր։ Հասկանում եք, որովհետև խաղաղության պայմանագրից դուրս ավելի շատ թվով կետեր կան, որոնք դրված են մեր վզին։